Ոռոգման սեզոնը, քանի դեռ չի սկսվել, այգիների ջրվարներին մայրաքաղաք են կանչել վերապատրաստման։ Եկել են բոլորը՝ Վայոց ձորի խաղողի դաշտերից մինչև Թալինի արտերին ջուր տվող ջոյերի աշխատակիցներ, յուրաքանչյուրն իր բաժին խնդիրներով։ Կորուստ կա, գիծ կա, ներսային ցանց, որ ինքը մինակ 90% կորուստ է։ Տնտեսային ցանցերն աշխատված վիճակում, որը որ համայնքի միջոցով պետք է իրականացվի այդ տնտեսային ցանցերի նորոգումները։ 2017 թվականից մինչև հիմա 111 բնակավայրում 208 կիլոմետր ընդհանուր երկարությամբ ներտնտեսային ցանց են նորոգել։ Կարևոր մի շարք ուղղություններում պոմպերից անցել ինքնահոս սնուցման։ Ոռոգման համակարգերի արդիականացման $50 միլիոն ծրագրով կատարած գործերի մասին ներկաներին տեղեկացրեց տարածքային զարգացման հիմնադրամի պատվիրակը։ Կառուցվել է 7 ինքնահոս համակարգ, 37.4 կիլոմետր ընդհանուր երկարությամբ, որի շնորհիվ 8 պոմպակայան դուրս է եկել շահագործումից։ Վերականգնվել են մայր և միջտնտեսային ջրանցքների 135 կիլոմետր ընդհանուր երկարությամբ վթարված հատվածներ։ Որպեսզի թարմացվող ջրային ենթակառուցվածքների շնորհիվ երկրում ավելանա գյուղատնտեսական բերքը, համակարգի աշխատակիցները պետք է կարողանան այն ճիշտ կառավարել, ինչի համար վերապատրաստում է անհրաժեշտ։ Ծրագրի 4-րդ բաղադրիչը հենց այդ դասընթացների անցկացումն է, ինչը մեկնարկում է ՄԱԿ-ի Պարենի ծրագրի և Պոլիտեխնիկական համալսարանի միջև հուշագրի ստորագրմամբ։ Տեխնիկական իրենց բուհում ջոյերի թիմերին կսովորեցնեն օգտվել ինժեներական նոր լուծումներից ջրի քանակի ու դրա դիմաց վարձավճարի հաշվարկ հաշվապահություն անել, սարքերին անհրաժեշտ դետալ գնել և գյուղացու հետ պայմանագիր կնքել։ 2 ամիս նախատեսված պարապմունքները 6 ուղղությամբ են լինելու, հայտարարեց համալսարանի ռեկտորը։ Պոլիտեխնիկական համալսարանը այս և մի շարք այլ ուղղություններով իրականացնում է բազմաթիվ ծրագրեր, գործակցելու մասնավոր ոլորտի, պետական ոլորտի, միջազգային գործընկերների և ակադեմիական համակազմի մասնակցությամբ, որպեսզի արդյունավետ լինեն ցանկացած ծրագիր։ Պարենային ապահովության մակարդակը Հայաստանում կախված սեզոնից տատանվում է 23-ից 40%-ի սահմաններում, եւ իհարկե ոռոգման ջուրը շատ մեծ տեղ ունի այս անբավարարության հարցում։ Խնդիրները ոռոգման համակարգում շատ են, չթաքցրեց նաև ջրային կոմիտեի ներկայացուցիչը։ Մենք ունենք դժվարություններ, որոնք հայտնի են բոլորիս։ Կառավարման ոլորտում ունենք դժվարություններ ջրի քանակի, կուտակման և ճիշտ օգտագործման։ Ոռոգման ցանցի բոլոր օղակների հետ ուսումնական ծրագիրը համաձայնեցված է։ Այս երկուշաբթիից սկսած Պոլիտեխնիկի որոշ լսարաններում ուսանողները տեղը կզիջեն ջոյերի աշխատակիցներին։ 135 հոգի նախատեսված է, որպեսզի վերապատրաստվեն այս դասընթացների շրջանակներում։ Հիմնական դասընթացների տևողությունը տևելու է այս ամիսներին մինչև հունիս ամիս։ Պարապմունքների բարդ թեմաները ծրագրի սկզբում են, որ հասցնեն տեղում սովորել մինչև շոքերի ընկնելը։ Այգիներն ու բանջարանոցները հենց ծարավեն, ջրվարներին թողնելու են, մարզեր գնան, դասընթացի մնացած մասին հեռավար հետևելու պայմանով։ Հերմինե Բաղդասարյան, Արտակ Գևորգյան լուրեր։